Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հոկտեմբերի 28-ից 29-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 61 դեպք, որից 2-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 11, մարմնական վնասվածք հասցնելու և խարդախության 9-ական, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 6, յուրացման կամ վատնման 4, խուլիգանության ու թմրամիջոցի հայտնաբերման 3-ական, կողոպուտի դրամանենգության, զենգզինամթերքի արգրավման և ծեծի 2-ական, բռնաբարության կամ բռնաբարության փորձի, անձի առևանգման, բնակարանային գողության, ավտոմեքենա փախցնելու, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության ու թմրամիջոցի մաքսանենգության 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած 5 հետախուզվող կամավոր ներկայացել է 2-ը։ Գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և անձնական ունեցվածքի գողության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, ինչ հետևանքով 17 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։